երկու դարը քանի տարի է իսկ մեկ դարը քանի տարի է 100 ապրեք Եվ շատ հետաքրքիր պատմություն կա, հենց բնակիչներն են տեղի պատմում, ասում են, որ սիրահար զույգեր են եղել, աղջիկ տղա, դեմ են եղել իրենց ամուսնությանը։ Եվ իրենք փախել են, եկել են այդտեղ ու որոշել են կառուցել այս ամրոցը։ Կառուցել են, բայց ինչ-որ դեպք է պատահել, աղջիկը մահացել է ու տղան էլ այդ ցավից, դե բնականաբար կառուցը կիսատ է մնացել, էլ չի շարունակել, այդ խորը ցավից տղան էլ իրեն վերևից ցած է նետել դեպի այս քարերը ու այսպես այս ամրոցը մնացել է